կասկածներ, որ մենք որևէ վարկած չստուգեցինք, որը հանրությունը քննարկում է։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ եթե նույնիսկ կառավարության նիստում ինչ-որ բան հնչել է, դա որևէ մեկը այդ հնչածով սահմանափակված կամ կաշկանդված չէ, որովհետև ինչ-որ հնչել է, այդ պահին ինչ տեղեկություն ունեցել ենք, մենք հանրության հետ կիսում ենք, կիսել ենք և կկիսենք։ Նկատի ունեմ, եթե հանկարծ պարզվի, որ կառավարության նիստում հնչածի, եթե հանկարծ 180 աստիճան հակառակ բան ա եղել իրական, դրանում մենք դրանով կաշկանդված չենք, որովհետև մենք հանրության հետ հաղորդակության մեջ ենք։ Այս առումով պարոն Քյարամյան, բանն եք ավելացնելու։ Մեծարգով վարչապետ, ըստ էության թիկին գլխավոր դատախազը ամբողջությամբ ներկայացրեց իրավիճակը, ես ավելի պարզ ուզում եմ երկու բառով հավելել, որ բոլոր արձակնված վկաները, ովքեր մինչ այս պահ արձակնվել են, ուղիղ վկայում են այն մասին, որ ի սկզբանե առաջ քաշված վարկածը, բենզինով վառարանը վառելու վարկածը հիմնավորվում է, ասեմ ավելին, երկու օր առաջ օրապահը, որ անմիջականորեն ականատես է եղել դեպքին, ևս ցուցմունք է տվել և հիմնավորել է այդ վարկածը։ Այսինքն ամեն ինչ շատ պարզ է և այլ բաներ փնտրելու ակնկալիքները կարծում եմ այդքան էլ ազնիվ չեն։ Ընդ որում պետք է ընդգծել, որ մենք էլ, ես էլ երբ որ տեղեկացել եմ, որովհետև ասվելա, որ այնտեղ օգտագործվել է բենզին, որը անհրաժեշտ է բուլդոզերների համար, որից հետո հարցացակել, բայց մի րոպե, բուլդոզերները իրականում դիզվառելիք են օգտագործում, բենզինը ինչ գործ ունի, հետո պարզվել է, որ բենզինը անհրաժեշտ է բուլդոզերները գործարկելու համար, այսինքն ժողովրդի լեզվով ասած խոտկցելու համար բաներ կան, մեկնարկիչներ կան, և հիմա փաստորեն նաև գործի տվյալներով հիմնավորվում է, որ զինվորը վառարանը անջատված ա եղել, այսինքն ոչ թե անջատված, կրակը մարած ա եղել, և զինվորը բերել ա փայտեր ա լցրել մեջը, որից հետո սպան ասել ա, որ մի բանով այսպես ասած վառեք, որ կպնի, զինվորն էլ ասել ա, մեջը մոխիր կա, ինքը իրան կպնի, լրացուցիչ բան անելու կարիք չկա, սպան փորձել ա այսպես ասած վառել, հետո դիզվառելիք ա փնտրել, դիզվառելիք է ուզել վարորդների ձև այլն, որից հետո չգիտես ինչի որոշել ա, որ բենզինը ավելի հարմար է, և ընդ որում տեսել են, վկան տեսել է այդ բենզինի տարան բրնկված վիճակում և սպայի հագուստը բրնկված վիճակում և նաև տարածքը բրնկված վիճակում, և այդ ամեն ինչը այս պահին գոնե հիմնավորվում է, էլի եմ ասում, ինչը չին շնորհակում, թե որևէ այլ բանով կաշկանդված ենք, և քննությունը պետք է լինի ամբողջական։ Այլ դիտարկումներ կան այս թեմայի վերաբերյալ, ու իհարկե կան հարցեր, հարցադրումներ, որոնցով հետևականորեն պետք է զբաղվել։